Իրանը զգուշացրել է Ադրբեջանի նախագահին, որ Արցախի օկուպացված տարածքներում իսրայելական օբյեկտներն ու բազաները կարող են դառնալ Իրանի հրթիռային հարձակումների թիրախ։ Այդ մասին իրանական լրատվամիջոցներն են գրում։ Տևական ժամանակ է իրանական կողմը պնդում է, որ Ադրբեջանը օկուպացրած Արցախում տարածք է տրամադրել իսրայելական անօթաչու թռչող սարքերի եւ կործանիչների համար։ Նշվում է, որ Ֆիզուլիի վարանդայի օդանավակայանից կարող է սկսվել հնարավոր իսրայելի հարձակումը Իրանի վրա։ Այս ֆոնին Իրանի արտգործ նախարարը Վաշինգտոնին կոչ է արել զսպել Թելավիվին, որը Իրանական կողմի պատրաստվում է ճշմարիտ խոստում ռազմական գործողության։ Մենք դիվանագիտական ուղիներով զգուշացրել ենք ԱՄՆ-ին, որ չենք ձգտում տարածաշրջանում լարվածության աճի, հայտարարել է Աբդուլլահյանը։